մա գախնիկ պետք է բացեմ մնացած բոլոր հատվածներում հրամանատարները կրրվել են մարտ են չել են եւ մնացած բոլոր հատվածների հրամանատարները մեղավոր չեն որ հարավային հատվածում مخրճում է եղել արդյոք շուշի անկումը դատավճիր էր եւ պետք էր պատերազմը դադարեցնել եւ ցորագրել կապիտուլյացիա որակ եթե ՊԲ-ի հրամանատարը լիներ Լևոն Մնացականյանը եւ այս ժամանակա հատվածում ինքը կլիներ արդեն 5 տարի պաշտպանության բանակի հրամանատար, այլ ոչ թե Ջալալ Հարությունյանը, որը որ մի 3-4 ամիս էր հրամանատար։ Գոնե իրենից կարող էին հարցնել։ Ինչու է վիճակը այսպես։ Չգիտեմ, իմ ձերագրով այդ փաստաթուղթը մնում է իրենց մոտ թե ի՞նչ մնում, բայց իմ մոտ մնում է եւ ես երկար ժամանակ պահելու եմ։ Ա, Բանակի ռազմավարական գործունեության բնույթը ինձ իջեցված կենցաղային եւ PR-ի մակարդակի։ Նախքինում մեր բոլոր ունեցած ձեռբերումները երբևիցե գոնե իմ համար եւ իմ լավագույն ընկերների համար հի, հիմք չեն հանդիսացել, որ մենք թմկահարենք, տա, դա, մեր դասերը ծեծենք, ասենք մենք ենք wór կանք եւ մենք ամեն ինչից օրենքից ամեն ինչից ծուրս։ Donc դիտում եք հարցեր կան հաղորդումը այսօր հարցեր կան պաշտպանության նախարար գեներալ գնդապետ Սերան Օհանյանին։ Բարև բա ձեզ, պարոն Օհանյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ բա եմ, որ այստեղ եք։ Առողանյանը պիտի անդրադառնանք քննիչ հանձնաժողովի նիստին երկրի վարչապետի մի հայտարարության, ես իհարկե հետևեցի ձեր հարցազրույցներին, գնահատականներ տվել եք, բայց այս կետը բաց է մնացել։ Փաշինյանը հայտարարել է, որ նոեմբերի 9-ի համազայնագիրը ստորագրելը պայմանավորված էր Շուշիի անկումով։ Եթե համեմատենք առաջին պատերազմի հետ Արցախյան 91 թվականից մինչև 92 թվական Արցախը դիմադրել է առանց Շուշիի։ Մի բան էլ Շուշիից հետ է գողվել Ստեփանակերտ։ Դա ասենք այդ պայմաններում մեր զինված ուժերը ոչ միայն դիմադրել է, այլ մի բան էլ ազատագրել է եւ արդյունքում ունեցել են հաղթանակ։ 20 թվականի պատերազմի պատերազմի դեպքում արդյոք Շուշիի անկումը դատավճիռ էր եւ պետք էր պատերազմը դադարեցնել եւ ցորագրել կապիտուլյացիա նախորդըս համապարփակ գնահատական տրվի, պետք է տիրապետես ամբողջությամբ այն ինֆորմացիային, որը այն ժամանակ եղել է, բայց տեսեք, դուք համատություններ արեցիք առաջին պատերազմի եւ պայքարելու հետ, պայքարելու պատրաստականության հետ։ Երբեք-երբեք նույնիսկ 100 պատերազմի ընթացքում ռազմությունների հետ չպետք է ծնկիիչն էլ եւ պետք է շարունակել պայքարել, որովհետեւ պայքարի հիմնական նպատակը քո պատմական տարածաշրջանում ապրելու քո իրավունքն է։ ես նկատի ունեմ Արցախի, Արցախի ժողովրդի, ընդհանուր առմամբ եւ հայ ժողովրդի համար եւ այդ առումով պայքարը պետք է մշտապես լինի եւ պայքարը պետք է շարունակվի զուգահեռաբար եւ ընդհանուր պատերազմի դաշտում եւ նաեւ դիվանագիտական հարթակներում, որովհետեւ դրանք մեկը մյուսին զուգորդཐող են եւ մեկը մյուսին լրացնում են, այնտեղ որտեղ որ, որ ավարտում է դիվանագիտությունը, սկսվում է ռազմական գործողությունները եւ ընդհանրակալ ռազմական գործողությունները ամրապնդում են դիվանագիտական հարթակում հաջողություններ ունենալու համար։ Այստեղ, տեսեք Շուշի ընդհանուր գործողությունները Եվ շուշիում կראց այդ բարտությունը մենք պետք է տեսնենք ոչ միայն շուշիի հատվածում, այլ պետք է տեսնենք ընդհանուր մարտական գործողությունների կոնտեքստում։ Կոնդեկստու? Կոնտեքստում իրականության մեջ, որովհետեւ եթե չլիններ մարտական գործողությունների այդ բնույթը, որը որ, որ համապատասխան ընդհանրացած եւ հակառակորդը հարավային հատվածում հադրութի ջրականի հատվածում ճեղքեց մեր ապաշտպանությունը եւ մեր երկրի ղեկավարության ռազմական կառավարման բոլոր պատասխանատունների խնդիրներ, որոնցի կարողանային ճիշտ գնահատային ռազմակхаական իրավիճակը եւ վերախմբավորումներ իրականացնել, բանակին թիկունք կաննելով լրացնելով բանակի ըհ անznակազմը շարունակական համալրումը ապահով էին որտեղ պատերազմի ժամանակ սանիտարական կորուստների համալրումը մշտական գործողություն պետք է լինի եւ այդ վերախմբ խմբավորումներով կանգնեցնեին հակառակորդին իսկ մենք այդ հնարավորությունները ունեցել ենք գոնե այն լեռնանտարային պայմաններում որտեղ որ մեր բարձրացումը կարող են ասենք հադրութում պետք է դրանում մենք տեսնենք Եվ եթե շարունակ հակարակորթի առաջ խաղացումը շարունակական է եւ գալիս է ինչ-որ մի գագատնակետի հասնել, որը արդեն Ստեփանակերտի մայրաքաղաքի մատուցներում է, իհարկե դա կարող է ստիպել, որովհзի երկրի եկավարությունը, թե՛ Մեր, թե՛ Արցախի, թե նաեւ Ադրբեջանի եւ Ռուսաստանի, որովհзի մտածեն կանգնեցնեն պատերազմը նիմա այն ինչ վերաբերում է վարչապետի ասածին գիտեք այդ փաստաթուղթը ստորագրվել է այն բանից հետո, երբ որ կարելի ասել բանը բանից անցած էր ասենք այստեղ մենք պետք է ոչ թա այդ փաստաթուղթը քննադատենք որպես կապիտալացիոն փաստաթուղթ, այլ գործողությունների այն շարանը, որը որ մերել որ հասցրել է այդ փաստաթղթի ստորագրմանը, այն որ Ա, այդ փաստաթղթի ըստորագրման նախորդել է գործողություններ, որոնք որ չեն ապահովել մեր երկրի ոչ անվտանգությունը, ոչ դիվանագիտական գործողությունները։ Բանալի <դյան> ընդրանքը ոչ էլ ընդհանուր առնում <յան> կարելի ասել պատերազմական գործողությունների ընդածկում ամբողջությամբ համարժեք պաշտպանություն այս կոնտեքստում դա պետք է տեսնենք։ Այո, հիմա տա դիտավորություն է եղել չանելու առավելագույնը որเปզի ելքը լինի այնպես ինչ-ինչին եղել է տեսեք դուք քննիչ հանձնաժողովի մասին խոսեցինք քննիչ հանձնաժողովում Նիկոլ Փաշինյանի այդպես խոսքը ես ոչինչով չեմ տարբերում իր կողմից միջև հիմա հարցազրույցների ժամանակ, մամլո ասուլիսների ժամանակ, ազգային ժողովում իր խոսքի ելույթների, հարց ու պատասխանների ժամանակ այն մանիպուլացիոն կարելի ասել որոշ դեպքերում սուտ գործողություններից, որինք փորձում են շեղել մեր հասարակությունը, փորձում են շեղել մեր հանրությունը, որովհետև այդ քննիչ հանձնաժողովի նախեւառաջ բոլորը փակ պետք է հարցակնվեն։ Եվ այդ քննիչ հանձնաժողովը այդ ներկայությամբ այդ կազմով ես նկատիուն եմ նայev քաղաքացական պայմանագրի հուսակցության մեծամասնության կազմով երբևիցե չի կարող ճիշտ գնահատական տալ պատերազմի հանգամանքները հանգամանքներին ի՞նչն է ել բերել պատերազմի եւ ինչու պատերազմի ժամանակ մեր երկիրը չկարողացավ պաշտպանվել որովհետեւ ասեմ Ես տեսնում եմ, որ հիմնական սլակները շղում են նախև առաջ ամենակարևորը՝ բանակի ուղությամբ, եւ հիմնական սլակները շղում են ուրամեն մարտավարական կամ օպերատիվ մարտավարական հրամատարական կազմի վրա։ Այդ քննիչ հանձնաժողովը պետք է գնահատական տա պետությանը, որովհետեւ պատերազմերում կռվում են պետություններն են, այո։ Պետություններն են գրվում, իսկ պետությունը մեր բախկացած իշխանության երեք թևերից։ Առաջինը՝ դա օրենսդիր իշխանությունն է, այդ քննիչ հանձնաժողովը իր ղեկավարությամբ երբևիցե նախքին գումարման ազգային ժողովին գնահատական չիտա եւ չիտա գնահատական պաշտպանության եւ անվտանգության հանձնաժողովին, mm -hmm. թե ինչ են իրենք արել, պետությունը համախմբելու, ժողրդին ոդքի հանելու ժորթի միասնականությունն ապահովելու եւ նաեւ խորթարանական վերահսկողություն իրականացնելու ապատերազմական ամբողջ գործողությունների ընթացքում այդ քննիչ հանձնաժողովը գնահատական չի տա իր քաղաքական թիմին, որը որ հանդիսանում է այսօրվա գործադիրի հիմնական ղեկավար կազմը, ինչը արել ուրեմն գործադիրը, պետական կառավարման քաղաքական եւ ռազմական կառավարման ամբողջ համակարգը պետությունը ռազմական ռեֆսերի վրա փոխադրելու համար, այսինքն՝ խաղից դեպի ռազմական ժամանակահատվածի տեղափոխելու, կառավարության համապատասխան որոշումներ ընդունելու, հա ռազմակաղաքական իրավիճակը գնահատելու, անվտանգության խորհուրդի գործունեությունը ուղղորդելու, հիմնական խնդիրների կատարմանը, ռազմական թատերաբեմը ուսումնասիրելու ռազմական գործողությունների ընթացքում բանակին թիկունք կանգնելու ընդ որում ամենակարևոր խնդիրներից մեկը որ ռազմական գործողությունների ընթացքում իրենք չեն ապահովել մարտական ռեսուրսների կառավարումը եւ համալրումը Ա Ա ինչու՞ չէ նաեւ ուսումնասիրելու հակառակորդի գլխավոր հարովացի ուղությունը նրա գործողությունների բնույթը առաջխաղացման ուղությունները եւ հնարավոր բոլոր միջոցները ձեռնարկելու այդ առաջխաղացումը կանգնեցնելու, որովհետեւ բանկի այս կամային կառույցի ղեկավարները, հրամանատարները իրենք մեղավոր չեն, որ իրենք այս կամային ուղիամարտն չեն, բայց հակառակորդի գլխավոր հարվածը եղել է հարովային ուղությամբ եւ հակառակորդը կարողացել է այդ ուղությամ առաջ անցնել, ճեղքել եւ կամած-կամած առաջ գնալ։ Այդ հատվածն որտեղ որ հակարակորդը առաջ խաղացում է ունեցել դա մի քանի զորամիավորումների կծման գետն է իսկ այդ զորամիավորումների կծման գետում հիմնական պատասխանատուն գլխավոր շտաբն է իսկ այդ որոշումը հաստատում է գերագույն հրամանատարը կամ կառավարության ղեկավարը խաղաղ պայման խաղաղ պայմաններում ինչ են առել իրենք խորքում օրինակ քանի որ պատերազմական գործողությունների ժամանակ, օպերատիվ խորացուց ավելի խորքում, ասենք ինժեներական պաշտպանական կառույցներ կահավորվում է պատերազմի ժամանակ, որտեղ մնացած պայմաններում քաղաքացիները՝ գյուղացիները զբաղում են գյուղատնտեսությամբ։ Ինչ է արել, ասենք, տարածքային կառավարման նախարարությունը, տերական ինքնակառավարման մարմինները եւ երրորդ ուղեցույցը Այդ քննիչ հանձնաժողովը գնահատական տալու է մեր դատական համակարգին եւ ընդհանուր առմամբ դատաիրավական բոլոր մարմիններին, ովքեր որ պարտավոր էին հնդածս իրենց պարտականությունները կատարել օրինականություն կարգուկանոն հաստատել, ռազմական գործողությունների թատերաբեմում եւ երկրի խորքում, եւ եթե կան օրինականության խախտումներ, խոճա, փախ հուստ, այսինքն այդ օրինականութ անօրինականությունների, ասենք, ծավալը սկսում է մեծանալ, իրենք խստացված միջոցառումներ պետք է իրականացնեն, արագընթաց, ասենք, քննիչ գործողություններ, ուսումնասիրություններ, գործողությունների հատվածների փակել, հսկիչ անցագրային բարեկային ծառայություն իրականացնել եւ արագացված դատավորություններ իրականացնել այդ քննիչ հանձնաժողովի գործողությունների մեջ մենք չենք տեսնում դրա համար մենք առաջարկել ենք օրենսդրական փոփոխություններ իրականացնել եւ ստեղծել ազգային ժողովից դուրս մի կառույց, որտեղ որ, որ հավասարաչափ ներկա կլինի օրինակ 4 հոգի իշխանությունից 4 ընդդիմությունից արցախից ասենք վերլուծական եւ փորձագիտական հարթակից եւ նաեւ մարթուիրա օնկների պաշտպանից որոնք որ հավասարաչափ ուսումնասիրելով հավասար ասենք ձայներ ունենալով կարող են իրալ գնահատական տալ։ մա... Մեր առաջարկությունը ներժվեց։ Ես շատ տարբեր մարդկանցից, տարբեր գործիչներից par beraber այսպեսի գնահատական եմ լսում, որ 20 թվականի պատերազմին banamը չի պարտվել, զինվորը չի պարտվել, պարտվել է ռազմակառավարական վերնախավը։ Հասկանալի է, որ գնահատական տալու համար պետք է կառույց, որը հստակ ուսումնասիրի, հա քննություն իրականացви, բայց ձեր գնահատմամբ մեր բանակն է ժղջախվեց։ Բանակն է գլխատվել, որ ունեցան, այնիճ ունեցան, թե կառավարումն է վատ եղել։ Ռազմակախական բաղադրիչն է դեր ունեցել, որովհետև նորից առաջին հարցի, եթե լրացնեմ, ի՞նչ է կար 90-ականներին, որ ստիպեց մեկ տարի դիմանալ Շուշիի ցրետակոզություններին եւ ազատագրել Շուշին, եւ ի՞նչն էր հիմա պակասում, որ Տրուշին աշնամին վերծրեց, մենք որոշեցինք, որ դա այն կետն է, որտեղից պետք է հանձնվել։ Դասի մենք անկախության ձերբերման զուգահեռ ամրապնդեցինք մեր ինքնիշանությունը։ Արցախը ձերբերեց անկախություն եւ կարելի ասել անցումային փուլում անորոշ իրականության պայմաններում ստեղծեցինք պետական կառավարման համակարգ եւ նաեւ ռազմական կառավարման համակարգ մտաւորականներից ձևավորեցինք պետական բոլոր կառույցները իսկ կամաւորականները ձևավորեցին ժոկատներ, որոնք որ հիմք հանդիսացան կանոնավոր բանակի ստեղծման համար կարելի է ասել որ անօրոշ պայմաններից մենք ստեղծեցինք պետություն եւ ֆիդայական ստորաբաժանումներից ստեղծեցինք կանոնավոր բանակ 2018 թվականին եկան իշխանության մարտիկ, որոնք որ մերժեցին այն բոլոր արժեքները, որ ձևավորվել էին այդ 26-28 տարիների ընթացքում։ Այդ 26 տարիների ընթացքում մենք ունեցել ենք նաև թերություններ, ոչ ոք չի ասում, որ նախքին ժամանակահատվածում թերություններ չեն եղել, բայց եկան իշխանության մարտիկ, որոնք որ դը որակազրկեցին որոնք որ չընդունեցին բոլոր այն ձեռբերումները, բոլոր այն արժեքները, որոնք եղել են նախքին տարիների ընթացքում, օրինակ, դա բանակցային ամբողջ ներուժն է, ամբողջ ընթացքն է, իրենք մերժեցին երկու ուղություն։ Դա բանակցային ամբողջ ներուժն է, եւ եթե խոսքը վերաբերում է բանակին, Ա, բանակի ռազմավարական գործունեության բնույթը ինձ իջեցված կենցաղային եւ PR-ի մակարդակի։ Եվ գոնե մի քանի ուղությամբ իրենք հարված են հասցրել բանակի ամբողջ գործունեությանը։ Օրինակի համար Պաշտպանության նախարարների ճակատային ռազմական ստաբի պետերի ե? եւ պաշտպանության բանակի հրամատարի ճակատային փոփոխությունը բերել են նրան, որ մարտիկ են եղել, որոնք որ երկարատեվ կառավարման եւ երկարատեվ ռազմական փորձ չեն ունեցել, սա 1 եւ նաեւ քաղաքականացրել են ռազմական կոնկրետ աշխտոնները։ Դա գլխավոր շտաբի պետի աշխտոնն է եւ նաեւ պաշտպանության բանակի հրամատարի աշխտոնն է։ Հակառակ դեպքում ինչ են նշանակում եւ Մոսես Հակոբյանին, գեներալ գնդապետին աշխտոնից ազատում են, ասում են, որ մենք ե հօգուենք ձեր բազատվել բոլոր նախկիններից։ Իհարկե, որպես քաղաքական թիմի անդամ դու քաղաքական պաշտոնյա, պաշտպանության նախարարին կարող ես փոխել։ Բայց ուրեմն երկարատև փորձ ունեցող զինվորականներն են, որոնք որ կարող են ռազմական կառավարման գործունեության մեջ ունենալ հաջողություններ, նաև հashvili առնելով և նախքին ռազմական գործողությունների իրենց փորձը եւ հաշվի առնելով նաեւ patriotism-ի միջև իրենց վարած ամբողջ քաղաքականություն։ Նրանք պայմանագիր են ստորագրում, եւ երբ պաշտպանության նախարարին գլխավոր շտաբի պետին երկուսին էլ փոխում ես, ապա գլխավոր շտաբի պետը մտածում է, որ նախինը պայմանագիր էր ստորագրել 5 տարով, արագ փոխեցին, որովհետեւ ինքը թիմի անդամ չէ։ আর ես եմ մտածեմ իմ գործողությունների մեջ այնպես անեմ, որ դուր գամ այս իշխանությանը։ Դրանք քաղաքականացրել են ռազմական բանը։ Եր, Երկրորդը կազմակերպչական առումով դա կարելի է բավականին երկար խոսել, բայց ի՞նչ են արել։ Կենտրոնական ապարատը ուրճացրել են, կրճատել են շատ մարտական ստորաբաժանումներ, ընդ որում նաև մobilizatsիոն ստորաբաժանումներ, որոնք որ առաջի գծում պետք էին լինեին եւ լինեին նաեւ այդ հարավային օգտագում խորքում պաշտպանություն իրականացնելու փոխել են տարբեր ծրագրեր փոխել են սպառազինության եւ ռազմական տեխնիկայի տարբեր օրինակ ռադիոէլեկտրոնային պայքարի ստորաբաժանումներ են կրճատել ես չեմ ասում որ բանակում թերություններ չեն եղել բայց բանակում թերությունների հետ զուգահեռ բանակի գնահատականը արդյունքով է չէ նախքին բանակը իր արժև կատարած քննի իրականացրել է Երերորդ ուղությունը իրենց մեծ հարված են հասցրել բանակի կարքապահությանը, ես ասացի։ Կենցաղային մակարդակի իջեցնելով բանակի գործունեությունը այդ, չգիտեմ, սնունդ, չգիտեմ, հագուստ, հերրախոսներ բաժանել, համազգեստի կրման կարքը փոխել։ Հիմա տեսեք, բանակում եւ նույն պաշտպանության նախարարության ղեկավարությունը երբոր տարբեր այցելություններ է կատարում, տեսեք քանի օքի քանի տիպի քանի ձևի համազգեստներ են ահնում այս ամենը բավականին իչ էծրել է բանակի նաև ընդհանուր կառավարման կառավարման ворակը նաև ռազմավարական եւ օպերատիվ ռազմավարական ռազմավարական մակարդակում հիմա այս իրականությունն է որ ելել է նրան որ մենք ունեցել ենք անհաջողություններ այս պատերազմում բայց ես Նորից եմ ասում, որ հայկական բանակը ի վիճակի էր մարտանջելու, դուք հարց տվեցիք, որ բանակն էր մեղավոր։ Իհարկե բանակը չէր մեղավոր, ես եթե խոսքը գնում է օրինակ կոնկրետ Արցախի տարածքի վերաբերյալ, Արցախի պաշտպանության բանակը պաշտպանում էր 283 կիլոմետր։ Պաշտպանության գոտի Այդ 283 կիլոմետրից սկզբնական հատվածը հակառակորդը մխրճում է ունեցել երկու ուությամբ։ Գլխավոր հարովածի ուղությամ՝ մոտ 20 կիլոմետր՝ մյուս հարովածը, ասենք Մարտակերտի շրջանում, ասենք մոտաբես 5-6 կիլոմետր ամբողջ ճակատով եւ խորությամբ։ Մնացած բոլոր հատվածներում հրամատարները կրվել են մարտ են չել են եւ մնացած բոլոր հատվածների հրամանատարները մեղավոր չեն, որ հարավային հատվածում մխրճում է ելել ռազմական կառավարումը պահանջում է որբեզի ռազմակախական մակարդակի որոշում ընդունողները պատկերացնեն ռազմական թատերաբեմը ամբողջ տարածության ժամանակի բանակի ժամանակի ոչ եւ նայ ուժերի ուժերի դասալու։ Ամենակարևոր հարցը, եթե ռազմական քաղաքական ղեկավարությունը չլիներ այնինչ մենք ունենք, այսինքն փաշինյանը չլիներ վարչապետ եւ բանակի ղեկավարները այլ մարդիկ լինեին, չլինե այնինչ եղավ, ապա կերը այլ կլիներ։ Իհարկե, ապա կերը այլ կլիներ, որովհետեւ ես եկել եմ այն եզրակացության, որ այս իշխանությունը տեսեք վ]{որոշումներ են ընդունում եւ երկիրը ըգեկավարում է ոթքի վրա, ոթքի վրա էլի, ձեռի հետ։ Պատկերացու՞մ եք, ես ինչ եմ ասում։ Այսինքն հնդացս։ Այսինքն իրենք որոշումներ են ընդունել ճիշտ չբնութագրելով, ճիշտ չգնահատելով ընդհանուր ռազմակահական իրավիճակը, այսինքն ընդհանուր զարգացումները, որոնք որ հինգ պետք է հանդիսանային, օրինակ դիվանագիտական գործունեության, տարածաշրջանային իրադարձությունները, որոնք որ հիմք պետք է հանդիսանային ռազմավարական երկարաժամ մտածելակերպով որոշումներ ընդունելու համար եւ կոնկրետ ռազմական գործողությունների վայրերը, որոնք որ պետք է հիմք ընդունեն այն, որբեզի իրենք ճիշտ վերախմբավորումներ կատարային ու ուրերի ճիշտ դասավորվածությունների իր իրակ, իրականացնել։ Արցախի գեներալների հրամանատարները մարտիկ, որոնք հսկայական ճանապարհն անցել եւ փորձառություն շատ խոսված որ իրենցից շատերին խոչընդոտել են օկնել, հա, աջակցել։ Հնարավոր է որ այդ մարտիկ կարողանան կազմունեցնել պետական մեխանիզմ եւ պետական մեխանիզմային ուղղությունը փոխել եւ փրկել պատերազմը։ Եթե լինեին զինվորականները, ովքեր որ երկարատև փորձառության արդյունքում են կառավարման այս կամ այն աշտոնը ստանձնել, այլ տեսակետ մենք ունենaik։ Օրինակի համար Հայաստանի անরাপության զինվաճույների գլխավոր շտաբի պետը երկարատև փորձառություն ունեցող անձնավորություն է։ Ես դա չեմ ասում, որ ասենք որոշակի ինչ որ բան ասեմ, ասենք աջ ժամանակով գլխավոր շտաբի պետի, բայց իր փորձառությունը ավելի երկար ատեվ է, ինքը եւ մարտական գործողությունների թատերաբեմը Մանավանտ Արցախյանի հատվածում, Մանավանտ Արցախյանի հատվածում, որովհետեւ ընդտեղ ինքը եղել է Արցախի ՊԲ-ի հրամանատար, ավելի լավ է պատկերացնելու։ Որակ եթե ՊԲ-ի հրամանատարը լիներ Լևոն Մնացականյանը, որը որ մի քանի և, միավորումներ է կազմավարել, եղել է ՊԲ-ի շտաբի պետ, եւ այդ ժամանակ հạtվածում ինքը կլիներ արդեն 5 տարի պաշտպանության բանակի հրամանատար, այլ ոչ թե Ջալալ Հարությունյանը, որը որ մի -որ 3-4 ամիս էր հրամանատար։ Գոնե իրենից կարող էին հարցնել։ Ինչու է վիճակը այսպես, բայց հաշվի առնելով իր փորձառությունը, հաշվի առնելով իր որոշումների ընդունման ունակությունները, այսինքն նաեւ մենք այլ տեսակետ կունենայինք, այլ Դու, ա, ա, իրավիճակ մենք ունենայինք եւ ես միանշանակ ասում եմ, որ այս պատկերը չէինք ունենա, որովհետեւ տեսեք նույն հակառակորդը այս կաման ժաման ժամանակwidehatցում եղել է ուժերի սպառման իր ուժերի սպառման, այսպես ամենա ներքեւի վիճակում։ Եվ Ա, այդ ժամանակահատվածներում եթե ճիշտ որոշումներ ընդունվեր, ճիշտ դիմադրություն կազմակերպվեր եւ վերախմբավորումներ այնպես լինեին, որ հակառակորդի առաջխաղացումը մենք կարողանայինք փակենք, այլ իրավիճակում կլինեինք։ Իրենք էլ չեն պատկերացրել, որ իրենք կարող են հասնել այսպիսի հաջողությունների։ Պարոնյան, Բա բանակը հերինակազրկելու մասին քիչ առաջ խոսեցիք, նաև նշել էիք ժամանակ առաջ որ այս իշխանությունը միջև 44 օրյա պատերազմն էլ է, է իրախավորել բանակին եւ հիմա առավելապես մի կարեւոր հարցադրում։ Բանակը ինքը արդյոք չի նպաստում սեփական հերինակազրկմանը, երբ ամենամյա Սարենիքը մեր փոխանում են, սահմանները փոխանում են, դրան զուգահեռ ռազմական գործիչների մեդալները շատանում են։ Դա նորմալ է, պարոնյան դա թույլատրում է զինվորականի պատիվը փոքր համեմատություն անեմ նախկինի հետ նախկինում յուրաքանչյուր շքանշանի յուրաքանչյուր մեդալի խրախուսման այլ միջոցի պատվոգրի դրա�, դրամադրման համար իհարկե ընթացակարգություններ գործուններ հանձնajoւ եւ հատ հանձնajoւ անցնում եւ ներկայացնում են կոչումների շնոր շնորհաման համ, շնոր համար օրինակ գեներալական պաշտոններում կոճումներ շնորվում էին։ Այն դեպքում, երբ որ տվյալ անձնավորությունը 3 տարուց ավել այդ պաշտոնում իր պարտականությունները կատարում էր, ինքը ապացուցում էր, որ ինքը ի վիճակի այդ գեներալական պաշտոնը ռեկովարել, եւ դրանից հետո նաեւ իրենք ստանում էին այդ կոճումը։ Եղել են դեպքեր, որ մարդիկ նույնիսկ 3 տարուց ավել պաշտոնավարել են Եվ պաշտոնից ազատելն այնպես էլ գեներալի կոչում չեն շնորհվել։ Իմ ռեկաուռման ժամանակ եւ պլյուս դրանել պաշտոնների նշանակման, այսպես շարունակականություն եւ հաջորդականություն եւ ա, աս, աստիճանական աճ պետք է ապահովել։ Երբևիցե նախկինում իմ ռեկաուռման ժամանակ չի եղել, որ շրջանցելով այս կամ այն պաշտոնը կարող են հրամատարական կազմից նշանակվել մարդիկ ավելի բարձր պաշտոններ, օրինակ՝ զորամիավորումում միավորում եթե դու ես եղել շտաբի պետ կամ միավորման զորամիավորման հրամատարի տեղակալ չես կարող լինել զորամիավորման եւ հրամատարի միավորման հրամատարի այսօր այդ ամբողջ համակարգն էլ ոտնահարվել եւ ջախջախվել ճաղ է ես ամենևին չեմ ուզում ասենք նսեմացնել կոնկրետ այն marked կամ այն զինվորականներին, ովքեր որ քրտնաջան զորոգիշեր ծառայում կամ պատերազմական գործողությունների ժամանակ ծառայել են, հերոսություններ են ցուցաբերել եւ այսօր էլ այսօր էլ շարունակում են։ Բայց տեսեք, ի՞նչ է կատարվում նախ պատերազմի ժամանակ։ Խրախուսվել են մարտիկ, ովքերոր պատասխանատուններ են եղել, կոչումներ եւ որոնց զախողել են։ Հերոսի եղ, հերով, կոչումներ են շնորհվել մարտկանց կամ գեներալական կոչումներ են շնորհվել մարտկանց, որոնք որ ասենք այդ պահին իրենց մարտական խնդիրները լարժեք չեն իրականացրել։ Ասենք Հայաստանի արաբական իշխանության ղեկին գտնվող անձնավորությունը վարչապետը ասում է դե ինձ ինչ ներկայացրել են։ Ես եմ ներկայացրել եմ Հանրապետության նախագահին։ Տեսեք, 2 կամ 3 օղակում բացթողումներ։ Նախ ներկայացնողը ճիշտ չի կարողանում, ասենք, ներկայացնել տվյալ Պաշտոնիայի կատարած գործողությունները, հա, որովհետև բարձրացվել են, օրինակ, հերոսի կոչումներ են շնորվել մարդկանց, ովքեր որ մի ամբողջ ճակատի համար են պատասխանատու եղել, օրինակ, կամ այս կամ այն հատվացի ըը ինչ որ մի դրվագում, ինչ որ հակառակորդի ստորաբաժանում ոչնչացման համար։ Այդ դրվագում, եթե այդ խնդիրը կատարել է ինչ որ մի սերժանտ կամ ավակ լեյտենանտ, կապիտան կամ մայոր, այդ մարդիկ թող խրախուսվեն, բայց երբ որ դու, այլ ավելի մեծ ցավալի խնդիրների համար ես պատասխանատու, դու չես կարող այդ բարձր կոչումը ստանալ։ Սա ինք սա նշանակում է, որ Երկրի ղեկավարնել չիտիراպետում իրավիճակին չի կարողանում գնահատել մարդկանց սպարտականությունները եւ մարդկանց գործողությունների ժամանակ իրենց արժիվ դրված խնդիրները։ Ինքը կուրորեն ներկայացում է նախագահին, իսկ ամենավերևում նախագահը նստած ինքն էլ կուրորեն առանց հարցնելու։ Դա այս մարդը ինչ է, որ շնորվում է ծառսը կոչում, ինքը Ա, բանը ինքը ստորագրում է պետք է պարկեվատրվեն պետք է ներկայացվեն բարձր աստոնի արժանինները իսկ դա եթե չի արվում դա նշանակում է որ կառավարման համակարգում Եյդ. չկա դրանց գնահատականի ներկայացնելու կամ գնահատման ունակ մարտկանց մարտիկ պաշտոնյաններ, որոնք որ կարող են ճիշտ գնահատել եւ դա ճիշտ օգտագործել ընդհանուր, ասենք, մտնոլոր, դրամատուրգություն, ողեքավորվածություն, ձևավորում։ Արմանյան, երբ Օնիկ Գասպարյանը հայտարարություն արեց, որ Փաշինյանի վիճակի չէ, հա, պետությունը եւ բանակը արժանվույն կառավարելու, այդ հայտարարության տակ ստորագրեցին մի շար գեներալներ, որոնք հետո շատ կարդ ժամանակans բաթվի առան նույն Նիկոլ Փաշինյանին։ Այդ մարտիկ հենց այդ, այդ մարդկանց հիմնական ուղղված քննադատությունը հանրության ինչ որ շերտի։ Եվ նաև ասում են, որ այդ մարտիկ առաջին 2 օրը չէ, որ բանակում են։ Իրենք քանի տարի բանակում են եւ այդ պատվախտրության բացակայությունը նոր չէ, որ մեր Ա, բանակում կա։ Այսինքն հսլակներն ուղում են նաեւ դες։ Դասակ, եթե կոնկրետ բանակի գեներալների այդ հայտարարությունը մենք փորձենք այսպես գնահատական տալ առաջինը որ գեներալները փորձել են տվյալ դժվար իրավիճակում ասել հետեւյալը որ իրենք ժողովրդի կողքին են եւ ժողովուրդը ինչ որոշի այնལ་ դրակոննագից են նաեւ իրենք եւ նաեւ այդ հայտարարությամբ իրենք ասել են որ իրականում պետության ղեկի գտնվող քաղաքական ուժը ի վիճակի չէ երկիրը կառավարելու եւ նրանց կառավարման արդյունքում է որ եկել ենք մենք այս իրավիճակի եւ այդ zaghumան այլ գնահատական տալ ես չեմ կարող միայն ես կարող եմ ասել հետեւյալը որ բանակում ընդունված բոլոր որոշումները իրագործում են եւ կատարում են միջև վերջ Այդ հարցերը պետք է տալ այն մարդկանց, ովքեր որ այդ պահին այդ հայտարարությունն արել են եւ ստորագրել են դրատակ եւ դա էլ պատճառ հանդեսացա որ երկրի այսօրվա վերականգնվածություն իշխանության գկնող անձնավորությունները բոլորին հետապնդեցին հիմա բոլորն էլ համարյա ազատված են այդ պաշտոններից։ Սա մեկ։ Երկրորդը, եթե փորձում են, ասենք սլակներ ուղղել դեպի մեր կողմ իդեալական մարտիկ չեն լինում մեր ղեկավարման ժամանակել մենք ունեցել ենք թերություններ բայց մեր թերություններից գալի մասը նաև գախված է եղել մեր պետական հնարավորություններից օրինակ եթե նկատի ունեն ունենանք բանակի արակ բարեփոխումները կամ բանակի համակողմանի ապահովման խնդիրները Ազնական հարթակներում շատ քիչ թերություններ են ունեցել Մարտիկ եւ դրա համար պաշտոններ են ստանձնել այն անձնավորությունները, ովքեր որ կանգնած են եղել բանակի կազմավորման ակունքներում, իրանք թողել են իրենց բոլոր քաղաքացիական աշխատանքների գործունկ, գործիքները եւ զինվորական են դարձել։ Այնուհետեւ 94 թվականում թվականից հետո, տարած հաղթանակներից հետո, իրենք փորձել են, ասենք, դիաբետել ռազմական տեսությանը, ռազմական մասնագիտությանը, շատ շատերը ուսումնասիրություն անցնելով տարբեր երկրներում, տարբեր ակադեմիաներում սովորելով դարձել են իսկական զինվորականներ եւ աստիճանական աճ են ապահովել

տեսեք ես չեմ ուզում մեկնաբանել որևիցեւ 1 որտեղ յուրաքանչյուրի գնահատականը բանակում ծառայության ժամանակ բանակի վեգավորությունը եւ բանակի ինքերական կոլեկտիվը տվել է եւ այսօր որևիցեւ 1 չի կարող այսպես հանդիսանալ ռազմական, չգիտեմ, տեսաբանի ռազմավարական մասնագետի դերում, կարելի ասել կլաուզևիցի դերում, որտեղ հայկական ռազմական գիտությունը հայկական ռազմական տեսությունը ա որթեգրել է մի ժառանգություն խորթային միությունից մնացած, բայց դրան զուգահեռ նաև ինքը փորձել է նաև արեմտյան տեսության հիմն վրա առաջ ընդած տեսության բոլոր նորմերը մեր հնարավորության շրջանակներում փոխադրել մեր հարթակ և նաև դրա ապացույցը այն է որ օրինակ ես մի քանի անգամ կոնֆերանսներ եմ անցկացրել որտեղ որ ես փորձել եմ համադրել եւ մեր յենթակա հրամանատարների ելույթներով են հանդես եկել փորձել համադրել խորթային միության տեսությունը եւ նաեւ արիմտյան ռազմական տեսությունը համատություններ կատարել օրինակ որոշումների ընդունման ընթացակարգերի վերաբերյալ ասենք նայե բանակի բարեփոխումների վերաբերյալ եւ այդ դիտությունը, այդ դիտելիքները մենք փորձել ենք փոխադրել մեր հartակ։ Այստեղ Գարեգին Նժդեհի խոսքն եմ ես ուզում հիշեցնել, որ յուրաքանչյուր ռազմական ռեկովար եւ ռազմական տեսաբան պետք է իր ռազմական կառույցի ռեկովարի ռազմական տեսության վերաբերյալ իր ունեցած գիտելիքների, պատկերացումների եւ դրանց համապատասխանեցման մեր հնարավորության շրջանակներում մեծ շատ մենք շատ մեծ ցանկություններ ենք ունեցել բայց մենք միևնույն ժամանակ ասեմ ձեզ հետեւյալը որ մենք այս 26 տարիների ընթացքում ունեցել ենք, ենք երկու ռազմական համալսարան որոնք որ սովորեցրել են մեր կadrերին, ստեղծել իմ ռեկաուռման ժամանակ արդեն, ստեղծել են գրամատարաշտաբային ֆակուլտետ Ռուսաստանի Դաշնության Ֆրունզեի ակադեմիայի մակարդակի եւ նաեւ ռազմական հետախուզական հետազոտական համալսարանի դրաստամատ կնայանե անվան համալսարանի հենքի վրա ստեղծել են կրթության բանը, մասը, կրթական մասը, որը որ պետք է ապահովի ռազմավարական մակարդակի կրթություն, ասինքն գլխավոր շտաբի մակարդակի կրթություն, բայց ռազմական գիտությունը եւ ռազմական գիտելիքները իրենց մեջ բառնակում են շարունակական աշխատանք, որը որ վերաբերում է ոչ միայն բանակին, այլ վերաբերում է նաեւ ամբողջ պետությանը, որովհետեւ պետությունն է, որ հնարավորություններ է ստեղծում եւ համապատասխան ը պայմաններ է ստեղծում ռազմական մասնագիտությունը երկարաժամկետ ընտրելու համար այդ ռազմական գրավչության համար աշխատում է ոչ միայն բանակը, նաև աշխատում է պետությունը։ Մենք ունեցել ենք, այդտեղленք ունեցել թերություններ, բայց ես հավաստիացնում եմ, ձեզ ասում եմ, որ Հայաստանի արաբական զինվաճռը այն հրամանատարները, որոնք որ ունեցել են գիտելիքներ համտություններ եւ ունակություններ եւ դա նաեւ արտացոլվել է իրենց հրամանատարական ջիղը ձևավորվել ձևավորելով այսինքն գիտելիք համտություն ունակություն ունենալը մեկ է այլ բան է որ ինքը կարողանում է դա օգտագործել եւ կառավարել նորմալ ստորաբաժանումներ բոլոր այդ հրամանատարները իրենց աստիճանական աջը ունեցել են չի եղել որևից է միայն քի մի հրամանատար, որը որ ասենք ինքը կարողացել է դերսեվորել եւ ղեկավարները չնկատեն, չն կամ եթե ղեկավարները չեն նկատել, ամիջական հրամանատարները չներկայացնեն իրենց առաջխաղացումը մենք չապահովենք։ Բանոյան, ամփոփելու համար մեր հաղորդումը դուք ծրիցներից մեկում նշել է, որ ընդգծել է դուք հաղթանակած բանակի գեներալ եք եւ որ այս իշխանությունը ծերձեվակերպումն է արյունոտ зерքերով փորձում է ոտնահարել ծեր արժանապատվությունը։ Մենք միջև զրույցը խոսում էինք, որ դուք մոտ 30 տարի կան եք երվիրավորվեցիք, այսինքն ձեր 70 տարիներ առողջությունը նվիրաբերել եք հաղթանակ ունենալու գործին։ Բայց հիմա Փաստը որ այնինչ արել եք այս իշխանության ձեռամբ զրոյացվում են։ Ես չեմ հարցնում ինչի՞ դուք զգում այս օրերին, բայց մի բան պիտի ասեմ, որ հանրության մեջ կան մարդիկ, որոնք ձեզ նման մարդկանցից ակնկալիքներ ունեն, որովհետև երբ նշարին դրված է ձեր կյանքի գործը, իրենք ակնկալում են, որ ռեակցիան ձեր արձագանքը պիտի լինի համաչափ համար մենք որ այդ մարդկանց սпасելիքները տեղին են եւ որ դուք պետք է համաչապ կատ արձագանքեք կատարվողին։ Մենք հաշվում Ձեր հայրենիքն են հանձնում, պարոն։ Համաչապ արձագանքելու համար պետք է ունենալ հնարավորություններ, լծակներ եւ պայքարելու հենք։ Իհարկե գաղափարները մենք ունենք, նպատակներ ունենք, ցավոք սրտի հնարավորությունները Երևույթը մեկ մարդուց կախված չեն լինում, հնարավորությունները կախված են լինում ամբողջ այն կոլեկտիվից, հասարակությունից, որոնք որ մտնալուտ են ձևավորում, պայքարի ոգի են ձևավորում, այդ պայքարը առաջ տանելու, առաջ տանելու համար։ Բայց այստեղ ես կօգзей մի բան ասեմ, որ նախ կինում մեր բոլոր ունեցած ձերբերումները երբևիցե գոնե իմ համար եւ իմ լավագույն ընկերների համար հիմք են հանդիսացել, որ մենք թմկահարենք, да, դա, մեր դասընթերը ծեծենք, ասենք մենք ենք որ կանք եւ մենք ամեն ինչից օրենքից ամեն ինչից դուրս ենք։ Մենք ապրում ենք այն իրականության մեջ, որը որ, որ այսօր կա Հայաստանի հանրապետությունում, բայց այսօր Հայաստանի հանրապետությունում ի՞նչ է, ի՞նչ է, է դիտում։ Ա, Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, որտեղ մենք ինքնիշխանություն եւ Արցախի կորստի վտանգի մեջ ենք գտնվում, Հայաստանի խնդիրն է, հայ ժողրդի խնդիրն է այս ամենը։ Ինքնիշխանությունը ոտնահարված մարդիկ իրենք ասում են, որ մենք պետական լավագույն պաշտոնյաներ ենք, իսկ Ինքն իշխանություն ձերբերած դրա համար պայքարած, մարտնչած, մարտկանց անվանում են դավադիրներ, որ ձեր տեսությունը, ձեր գործունեությունը դավադրություն է, այնինչ այդ պայքարի ոգի ձևավորելը, դա նաև ասեմ ձեզ, որ աջակցությունը նաև այսօրվա իշխանություններին, իշխանությունը եթե խելացի լինի, եթե ինքը մտածի Հայաստանի Հանրապետության շահերի համար, այս ժողրդի շահերի համար օկտագործի նաև դիմադրության շարժման ես նկատի ունեմ անդիմադիր ամբողջ հարթակի գործունեության այդ արցունքները ասելով որ հայաստանի հանրապետությունն այնքան մարտիկ որոնք որ երբևիցե չեն հանձնվելու չեն համակերպվելու ասենք ծնկի իջացի մակարդակին իջնելու չեն համակերպվելու որ հայ ժողովրդի մոտ դիմադրության այդ ոգին ամբողջությամբ ջարդվում է եւ այսօրվա իշխանությունների կողմից գործողություններն իրենք կատարում, որովհետեւ հայ ժողովրդը համակերպվե այս իրավիճակի հետ, ամեն ինչ ամեն ինչ տանք, որ խաղաղություն լինի, այդպես չի լինում։ Կանքն են տալիս, որովհետեւ պայքարեն մեր հայրենիքի համար եւ հայրենիքի յուրական ճուր թիզի համար եւ մեր գործողությունների հիմնական նպատակը հիմա այ այս բանով պետք, այս հարթակում պետք է լինի։ Հիմա շատ դժվար ժամանակահատվածում ենք մենք ապրում, երբ որ Հայաստանի շուրջ օղակը սեղվում է, Արցախի շուրջ օղակը սեղվում է եւ մարդիկ ճարահատյալ տարբեր գործողություններ են անում, այնինչ գոնե ես ռազմական ամենա լուրջ ծրագրավորումը եւ լուրջ հաշվարկներ անելու հիմքում որոշումներ ընդունում այդ պայքարը շարունակելու համար։ Իսկ այն որ պայքարը պետք է շարունակվի։ Հիմա ինչպես է դուք մտածում։ Պետք է մ, մենք մտածենք Արցախի վերաբերյալ։ Արցախում ապրող 120.000 մեր հայրենակիցների massin իրենց պատմական տարածքում ապրելու մասին։ Ես համամիտ եմ, որ, ասենք, հասարակական շարժումներ կան, եւ այդ հասարակական շարժումները ուղղված են եւ համախմբման համար, եւ նաեւ միջազգային հարթակներին, բայց համամիտ չեմ նրան, որ պետական կառավարման մեջ գտնվող մարտիկ այդ հասարակական ճառահաճալ վիճակում գնում նստում են, ասենք հասարակական շարժման մասնակիցների կողքին այնինչ նրանք իրենց կառավարման բոլոր հնարավորությունները պետք է օգտագործեն կառավարման բացեր մակարդակ ապահովելու եւ նաեվադ հասարակական շարժման արդյունքներ օգտագործելու կառավարման համար։ Սա վերջին հարցն է։ Արցախի ինչ են կարող չանդրադառնալ, թե պետ զրուցի հիմքում են Արցախն է մեր պետության մարտահրավերները։ Ես ձեր խոսքից հասկացա, որ իրականում մարտահրավերները յուրահատուկ համարարությունն են, հա, որոշումներ կայացնելու եւ պայքարը շարունակելու։ Այս իրավիճակում Արցախը ելք ունի եւ այս իրավիճակում արդյոք համաչափ է Արայիկ հարությունյանի քայլը նախագահականից իջնելու վրա։ Տեսեք, ես 2010-ն մա գախնիկ պետք է բացեմ 2000 20 թվականի նոեմբերի 11-ին։ Հա նոեմբերի 9-ից քանի օր էր անցել։ 2 օր նոեմբերի 11-ին եմ առաջարկություն արել եւ իմ ձերագրով գրել եւ հանձնել Արցախի ռեկավորացիանը, որ պետք է համաժողովորթական շարժում սկսել, որին մասնակից կարող է լինել ազգային ժողովը, քաղաքական ուժերը, առանձին անհատներ, որ այս ստեղծված իրավիճակում նոեմբերի 9-ի փաստաթղթից հետո նախևառաջ թուրք-ադրբեջանական տանդեմը խախել է եւ Հայաստանին եւ Արցախին եւ նաեւ որոշակի մոլորության մեջ է գցել ռուսաստանի դաշնությանը եւ այս ձևավորված աշխարհագրական կոնֆիգուրացիայով օղակը կամաց կամաց սեղնվելու է Արցախի շուրջը եւ Արցախի ժողովրդը ստիփած է լինելու այդտեղից դուրս գալու համար Ես պետք է համաժողովրթական շարժում սկսել, որ այս կոնֆիգուրացիայով Հայաստանին եւ Արցախին վտանգ է սպառնում եւ այս համաժողովրթական շարժումը հնարավորություն կտա գոնե մի քանի շրջանների հանձնում, օրինակ Խաշաթաղի եւ Քարովաճարի հանձնումը։ Կանխել։ Կանխել կամ ուշացնել, որ դրան Հայաստանը եւ Արցախը ավելի պատրաստ ավելի պատրաստ վիճակում լինեն բայց ինչպես տեսնում եք այդ շարժումը նոր է սկսվում եւ ուշացած ուշացած է իհարկե մի կողմից բայց երբեք ուշ չէ հանրჯորդական շարժումը նախ եւ առաջ պետք է իր աջակցությունը ստանա հայաստանի կողմից ի՞նչ պատասխանեց արայ քարությունյան ես չգիտեմ դրանից հետո ես իր հետ չեմ առընչվել դա նշանակում է ëntորում այդ փաստաթուղթը այդ առաջարկությունը ես տվել եմ հայաստանի հանրապետության Պաշտպանության նախարարին, գլխավոր շտաբի պետին եւ արտաքին գործերի նախարարին այն ժամանակ։ Ինչ գիտեմ, իմ ձեռագրով այդ փաստաթուղթը մնում է իրենց մոտ, թե չի մնում, բայց իմ մոտ մնում է եւ ես երկար ժամանակ պահելու եմ։ Հաջորդը։ Ուրեմն, պայքարը պետք է շարունակվի, այդ ռազմականի մեջ պետք է առաջին հերթին ընդգրկվի Հայաստանի հարաբեությունը, Հայաստանի հարաբեության աշխարհաիշխանությունները վաղուց արդեն իրեն зерքերը լվացել են Արցախից։ Արցախը հանձնել են Ադրբեջանի կարելի ասել, որ այսօր ամեն քայլափուխում ասում են, որ իրենք ճանաչում են Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, այնինչ Արցախի ինքնորոշումը, Արցախի անկախացումը խորհթային միության փլուզումից հետո որույցը մի կապ չունի տարածքային ամբողջականության հետ։ Սա նայե հաստում են նրա մասին, որ իրենք չեն դիապետում իրավիճակին։ Հիմա ժամ, ո՞т ժամանակն է խաղութիան օրակարգի։ Խաղութիան օրակարգը թուրք-ադրբեջանական տառ դանդեմիկ կողմից խափկանք է ողջ այժմօրդի համար։ Խափկանքը մեր այս տարածաշրջանում նաև դերակատարություն ունեցող ուժային կենտրոնների կենտրոնների համար։ Դրանք երբևիցե խաղացան չեն գնալու հայ ժողովրդի հետ այս այս իրավիճակում նրանց ռետորաբանությունը նրանց ռազմական գործողությունները խոսում է դրա մասին նրանց գործողությունները արցախում եւ շրջապակում ավելի խորը շրջապակումը խոսում են նրա մասին որ իրենք պատրաստ են հայ ժողովրդի հետ խաղ պայմաններում ապրելու իհարկե ոչ եւ իհարկե այդ պայքարը պետք է շարունակական լինի նաեւ արցախի իշխանությունների գողմից։ Իս դրա համար պետք է մշակել հասարակական մեկ բան՝ ռազմավարություն։ Այդ ռազմավարության հիմնական հիմնական ուղությունների համար իմ առաջարկությունները ես տվել եմ Արցախի ղեկավարությանը։ Պետնախարարին, Գոնե Ռուբեն Վարդանյանին, եւ ինքը ինձ ասել է, որ կարելի ասել, որ շատ հաջողված է եւ նաեւ շատ այսպես օրինակելի օկտագորցելի բաներ կան այնտեղ որովհետև տեղում եթե պայքարը չշարունակվի, մենք Արցախում շատ աղետալի վիճակի կհասնենք։ Այսիկա ի՞նչ ող միջազգային հանրություն է այսօր նաև տարբեր հանդիպումները, ասենք, գոնե վերջին հանդիպումը Բրյուսելում խոսում են նրա մասին, որ իրենք ավելի շատ Ադրբեջանի շահերն են պաշտպանում, իրենք ավելի շատ տարածաշրջանում տնտեսական շահեր են տեսնում։ Իրենք հանդիսանալով ժողովրդավարության արաչադեմ հարթակ, ժողովրդավարության արաչադեմ, այսպես կարելի ասեմ, թաթերաբեմ, այսօր աջակցում են ժողովրդավարությունը ոտնահարող ամբیسی մի երկրի, ինչպիսին Ադրբեջանն է։ Իսկ այդ շրջանակներում իհարկե Արցախի ռեկավառությունը մանրակրկիտ հաշվարկների եւ մանրակրկիտ հսպետ ծրագրավորման արդյունքում կարող է ունենալ հաջողություններ։ Հայաստանի հարաբերության իշխանությունների կողմից այդ աճակցությունը անտեսելը։ Միայն, ասենք, հումանիտար ուղղությամ սոցիալական աճակցություն ցուսաբերելը, որը որ Հիմա դա էլ չկա։ Հիմա կարելի ասել, որ դա էլ չկա, անտեսելը անվտանգային արտական արտաքին հարաբերությունները։ Միջազգային հարթակում այսպես հետեւական գործողությունները դա նման է անտարբեր մարդկանց իսկ ամեն ինչ դու սпасի միայն անտարբեր մարդկանցից սկսած տարբեր բացական երևույթներից միջև դաղանուց շնորհակալություն շնորհակալություն ձեզ